Ինոց Մինդայի մշակույթի կենտրոն 80-ական թվականներին բացեցի դռները մշակութասեր հանրության առջև։ Մշակույթի գեղեցիկ պալատը ժամանակակիցների համար նորություն էր իր բարձր բեմով, նստարաններով ու հետաքրքիր տեսքով։ Բայց տարիների հետ մշակույթի պալատի տեսքը չակերտավոր ասած սկսեց ծերանալ։ Եվ չնայած այն հանգամանքին, որ մշակույթի պալատի ճարտարապետությունը նաև այսօր շատերին է գրավում, այնուամենայնիվ վստահող սերնդի մշակույթի տան ներքին ձևավորումն այնքան էլ հետաքրքիր չի։ Այդ իսկ պատճառով մշակույթի տան աշխատողները գլխավորության տնօրենի սկսեցին քայլարկա ժամանակակից տեսքի բերել մշակույթի պալատը։ Աշխատանքները սկսվեցին բեմից աշխատանքների իրականացումը մշակույթի կենտրոնի ֆինանսական միջոցներով իրականացնում են կենտրոնի աշխատողները։ Բեմի վրայի բոլոր լուսերը իրենց սաստավով հանել ենք, նորից սաղ տրուբա ենք դրել, սաղ ներգել ենք, տրուբաներով չժանգլոտվին, սաղ մեր ուժերով սարքենք, սաղ մեր կոլեկտիվով, դիրեկտորին գլխավորությամբ։ Դու ամեն ինչը լամբուշկա է, բան է, սաղ փոխենք, որ մեր երիտասարդական այս ցենտրը սիրուն Երևան, մատնողն է, տեսնու այստեղ գործ է իրաց։ Մեր երիտասարդներն համար մենք չաճերվենք, մեզ համար մեր տարիքներ արդեն կես է եղել։ Գուզենք, որ հետոնք, որ մատնին, այստեղ տեսնին, որ գործ է իրաց, գեղեցկություն է իրաց, իրենց համար մենք չաճերվենք։ Դաժվար է, բայց ինչ օգուտ, դիև կայնա, ում դի բերենք, որ փողով աշխատի աստիան, այդ փողով աշխատողին է փող դի տաս, չէ, է լավչով մի է կոնա հետեն սորվինք է, հետեն եք աշխատինք, որ վեր է ինչ դաժվարության մեջ է։ Բեմին վերա շատ թուլ էին մեր լեսերին ունեցած, պրոժեկտորները փոխինք, թեզը պրոժեկտոր դենինք, մեկ է կուզենք, որ գույնավորիքերը լավ էլ, որ համերգի բանը ժամանակ էֆեկտելնի, լավ էլնի, կենինք կամացին։ Մենք մեր ուժով կենինք, կենտրոնին կողմ են սաղ։ Ինչպես վերոնշվեց, միայն բեմի վերանորոգման մշակույթի պալատը հնարավոր չի կատարյալ տեսքի բերել։ Նստարներն ու կենտրոնի սենյակները նույնպես վերանորոգման կարիք ունեն։ Ինչ վերաբերում է բեմում իրականացվող կոսմետիկ աշխատանքներին, կավարտվեն մարտի առաջին տասնօրյակի ընթացքում։ Նշենք, որ նախատեսվում է նաև բեմի վարակույների փոխում։ Մենք մեր ուժերով վերանորոգում ենք անում, կոսմետիկ վերանորոգում ենք անում բեմը, մշակույթի կենտրոնը պատրաստում ենք ներգայացման, թատերական և ունենք մարդի մեջ ներգայացում և համերգ, տրված կանանց։ Մենք ուզում ենք ինչքան նոր հնարավորություն ենք քիչ ձևափոխել և առնել վարակույր, նոր վարակույրներ առնենք, որ քիչ կարմիր գույնը փոխենք, եթե հնարավորություն ունենք, օրի ամսում մեկը, անգամ օրի ամսի 7-ը բեմը քիչ արդեն վերանորոգված է կերպ։ Ութանասնենք թևի, բացում մեղել ութանասնենք թևին, 1900-ից հետև մշակույթի կենտրոնում ռեմոնտ երած չական, դուք տեսել եք սենյակները ինչ վիճակում են, մեր սենյակում ենք, խոսք են թևը, որ բյուջետ կմեցնեն, որ կապիտալը ռեմոնտ երնի, փառք ասում 3-4 տարի առաջ գազը քաշեցին, մենք որոշչապի կոսմետիկ ռեմոնտերինք զալի մեջ, այս նստարաններ մեր տեղեկը իրանց ուժերով ձեքել, մեկել, փոխել, մոխել են, բայց հլը գալխավոր կոպիտալ ռեմոնտ նորեցքսին, սենյակները ռեմոնտերներ, որ ամեն բաժին իրա սենյակում կարա աշխատի, ասենք ռեժիսորը, թատրոնի կամ գերմասվար կամ դիրեկտորի իրան կաբինետ ունենա, մենք մեր կաբինետը նստած ենք։ Ինչևէ, կանաստոնին նվիրված համերգային ծրագիրը կանցնի վերանորոգված, լուսավորված ու նոր բեմում։